Thank you Mr President. Շնորհակալություն նախագահ։ Բարձր պան Սայդովի կողմից Ադրբեջան և Եվրոպական պահպանողականների խումբ։ Դուք ասացի, որ դուք Ադրբեջանի դեմ արվող պատերազմի առաջնորդ եք եղել։ Դուք ու չնշեցիք Խոջալիի ըստ չարտերի մասին, որում երեխաներ, տարեցներ, կանայք, մոտավորապես 800 հոգի սպանվեց հայերի կողմից։ Ինչու չեք նշում էթնիկ զդման, ռակման մասին, որը 100%-ով իրականացված լեռնային Ղարաբաղում ու շրջակա 7 շրջաններում ու հիմա փորձում եք ապակողնորոշել միջազգային անդրությունը։ Ինչպես կարող եք կազմակերպել ձեր քաղաքականությունը, եթե դուք պատրաստ չեք դեր կատարածել ոչ այս կազմակերպության, ոչ այլ կազմակերպությունների Բանալով, մակինը Եվրոպայի խորհրդինը, Եվրոպական միությանը եւ բոլոր միջազգային կառույցները նշել են Ադրբեջանի օկուպ տարածքների օկուպացման մասին եւ դուք պատրաստ չեք ընդունել որեգե մեկին այդ դաշնակերպություններից, սա է հայկական մտածումը ծեղը։ Գիտեք, ես նախ ձեզ խնդրում եմ մի քիչ հանդարտ լինել Հังաստանալ եւ ապա իմ խոսքերը չխեղաթյուրել։ Ես այս ամբիոնից չայտարեցի, որ ես եղել եմ պատերազմի առաջնորդ։ Ես այդպիսի պատիվ չեմ ունեցել։ Ես մասնակիցն եմ եղել Ջրլային Ղարաբաղի ժողովրդի արثار պայքարին։ Դե ինչու ես չհիշատակեցի Խոջալույի դեպքերը, որ դուք ցեղասպանություն եք համարում, շատ པարզ պատճառով, որովհետև այդ ցավալի իրադարձություններից անմիջապես հետո Ադրբեջանի հանրապետության նախագահ Այազ Մութալիբովը շատ հանգամանորեն եւ շատ այսպես տեղեկացված ձեւով շարադրել է փաստեր եւ հստակ ցույց տվել, թե ովքեր են եղել այդ ջարդի գազմագերպիչները։ Եվ գիտեք, ես շատ ափսոսում եմ, ցեղասպանությունը լավ բան չէ, ցեղասպանություն տանելը դա պատիվ չէ, դա տանջանք է։ Եվ կարծում եմ ինչ-որ մի մետում կա Ադրբեջանում անպայման ամ, ամ, ունենալ այն ինչ որ ունեն հայերը։ Գիտեք, սա անթολատրելի մի բան է։ Ինչի էպես ձեզ մի բան անվանել ցեղасպանություն, որ երբեք չի եղել եղ, եւ հատկապես հայերի կողմից չի եղել։ եղ. Իսկ ինչ վերաբերում է միջազգային կառույցներում մեր ստանդարտ պարտավորությունների կատարմանը, ապա դուք սխալվում եք չկա միջազգային կառույցների կողմից որևէ ընդունված որոշում, որը Հայաստանի կողմից մերժվում է։ Դուք փորձեցիք հիշատակել Մակեան Մտանգության խորհրդի բանաձևերը։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս, երբ որ դուք ընկղվում եք մի թեմայում, իրոք ընկղվեք եւ ուսումնասիրեք։ Աշխարին է հայտնի Մարմակի անվտանգության խորհուրդը երբեք չի անդրադարձել Լեռնային Ղարաբաղի խնդրին։ 93 թվականին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունել է 4 բանաձևեր Լեռնային Ղարաբաղի հạtվացում ռազմական գործողությունների դադարեցման մասին։ Եվ ամեն բանաձևից հետո Ադրբեջանը հստակ հայտարել է, որ նա չի դադարեցնի ռազմական գործողությունները Պորցելը ձեռնարկել նոր հարձակումներ, բայց ինչպես հաճախ էլ լինում, ունեցել է կորուստներ։ Այդ չորս բանաձևերում Հայաստանի միակ հանձնառությունը եղել է օգտագործել իր ազդեցությունը եւ հեղինակությունը ռազմական գործողությունները դադարեցնելու։ Եվ մենք ի պատիվ Հայաստանի այն ժամանակվա իշխանությունների կատարել են այդ ապարտավորությունը Իսկ ամենառաջին պատասխանատուն Ադրբեջանն է, որ պետք է դադարեցնի ռազմական գործողությունները, ի՞նչ դադարեցել այդ ռազմական գործողությունները։ Եվ ինչպես գիտեք, 94 թվականին ստորագրվել է հրադադարի պայմանագիր, բայց արդեն այլ գործոնների ազդեցության տակ եւ ոչ թե Մակեյան վտանգության խորրդի բանաձևի ազդեցության տակ, բայց ցավոք սրտի այդ պայմանագրում ամրագրված դրույթները չեն կատարվում։ Եվ այդ պայմանագիրում շատ հստակ ամրագրված է, որ ռազմական գործողությունները պետք է դադարեցվեն, իսկ քաղաքական լուծումների համար պետք է բանակցային մեծ գործընթաց սկսել։ Եվ ինչպես նշեցի, բանակցային այդ գործընթացում այ ինչպես Երևան ձեր խոսքերից դուք առավելագույնն եք ուզում դուք անհնարինն եք ուզում դուք ուզում եք ադրբեջանի գազ վերադարձնել Ղարաբաղը ցավոք սրտի այլատերատություն ադրբեջանում այնքան է զարգացել այնքան է զարգացել որ արդեն դուք բացահայտ հայտարարում եք որ Ղարաբաղը ձեզ պետք է առանց հայերի անհնար է դա երբեք չի լինելու լեռնային Ղարաբաղի ժողովրդի պայքարի եույթյունը շատ ծարձե տո պայքար է ազատության համար պայքար է ինքնորոշման համար եւ այդպիսի պայքարը չի կարող դրական ելք ունենալ ես համոզված եմ դեհաշողավյանունից որ նախագահ ջերմագին ձեր շնորհակալություն եմ հայտնում ելույթի համար եւ պատասխանների համար որոնք տվեցիք հարցերին նիստը ավարտվացе